Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության մամուլի ծառայությունը հայտարարել է, որ Հայաստանի և Ռուսաստանի եղբայրական ժողովուրդների միջև կապերն անհամեմատ ավելի հին են, քան Եվրամիության պատմությունը, և դրանք կդիմանան իրենց ազգակցական կապը մոռացած եվրոպացիների հարձակումներին, հայտարարել է Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության մամուլի ծառայությունը։ ԱՀԱՑ-ի տվյալներով ԵՄ ղեկավարությունն ագրեսիվորեն ձգտում է ռուս ուղղափառ եկեղեցուն վտարել Հայաստանից և պահանջում է, որ իբր Հայաստանի իշխանություններն ամբողջությամբ խզեն Մոսկվայի հետ դարավոր կրոնական և հոգևոր կապերը որպես եվրոպական ինտեգրման նախապայման։ Այս առումով կցանկանանք հիշեցնել եվրոպացի պաշտոնյաներին, որ Հայաստանի և Ռուսաստանի միջև հարաբերությունների պատմությունն անհամեմատ ավելի հին է, քան Եվրամիության պատմությունը։ Մեր եղբայրական ժողովուրդների միջև հոգևոր և կրոնական կապերն ավելի խորն ու ամուր են, քան ցանկացած քաղաքական ռազմավարական նախագիծ։ Դրանք շատ բանի են դիմացել և անպայման կդիմանան Եվրամիության անդամների հարձակումներին, որոնք մոռացել են իրենց ազգակցական կապը և վաղուց մերժել են իրենց մշակութային և պատմական ինքնությունը, հայտարարել է մամուլի ծառայությունը։ Ըստ ծառայության, Եվրամիության ղեկավարությունը պահանջում է, որ Հայաստանը լիովին խզի դարավոր կրոնական և հոգևոր կապերը Մոսկվայի հետ, որպես եվրաինտեգրման պարտադիր պայման Հայաստանի իշխանություններից խնդրում են լիովին խզել դարավոր կրոնական և հոգևոր կապերը Մոսկվայի հետ, ասվում է հայտարարության մեջ։